ինչ կարծիք ունեն Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցները, ինչ են կարծում այս մասին Ֆրանսիայի հայ համայնքում եւ արդյոք կա ֆրանսական միջնորդության արկայությունը Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացում քննարկելու եմ նոր Եռաչթերթի խմբագիր Ժիրայիս Չոլակյանի հետ կապ հաստատելով Փարիզ Պարոն Չոլակյան անչափ շնորհակալ եմ որ ժամանակ գտաք միացաք մեզ այսպես անդրադառնանք հայ-թուրքական այս հարաբերություններին կամ դրանց ձևավորման գործընթացին Ֆրանսիայի արտգործնախարարությունը ողջունել էր Արադ Միրզոյանի այցը Անկարա հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման կոնտեքստում նրանից առաջ են տեղի ունեցել Փաշինյան Էրդողան հեռախոսազրույցը, որտեղ Փաշինյանը ցավակցել էր Էրդողանին եւս աղետի հետ կապված եւ այդ զանգից հետո էլ ահագին խոսակցություններ կային, որ իրականում Հայաստանը չէր կարող ինքնուրույն նախաձեռնել նման տեսակ զանգ եւ վստահաբար եղել է ինչ-որ միջնորդություն եւ հավանական է, որ այդ միջնորդությունը եղած լինի հեռախոսազանգի հենց Փարիզից։ Առհասարակ կարող է նման միջնորդություն լինել հայ-թուրքական հարաբերություններում եւ արդյոք Փարիզը շահագրգռված է, որ այդ հարաբերությունները կարգավորվեն։ Այսինքն ավելի հավանական է, որ նախորդ բարև ավելի հավանական է, որ Միացյալ Նահանգներու միջնորդությունը լանկանտե Փարիզի միջնորդությունը կամ Բրյուսելի միջնորդությունը լա, որովհետև Փարիզը ավելի Հայաստանի հետ Ադրբեջանի, այսին այդ սահմանային դիտորդական առաքելության հետ կապված բավական կարևոր գործակատար էր եւ Փարիզ-Թուրքիա հարաբերությունները այս վերջին շրջանին այնքան ալ փայլուն չէին, ասենք, եւ հավանական է, որ Միացյալ Նահանգներու միջամտությունը շատ ավելի ուժեղ լա եւ ազդու լա, քան թե Ֆրանսիան։ Ամեն բարակայի սկալի էր, որ Եվրոպան, Բրյուսելը արևմուտքը ընդհանրապես ողջունեց Հայաստանի այդ քայլը, օգնության, բարեսիրական օգնությունը եւ նաեւ փրկարարական խումբ խրգելու այդ նախաձեռնությունը գնահատեց, ինչ որ այդպիսի գնահատանք չեղա, ասենք, ռուսական կողմեն եւ այդ ընդգծելի երևույթ մնե, կարևոր խնդիր մներ, որ եւ ընդհանրապես Ռուսաստանի կողմը ավելի սպառնական միջամտությունների ան դումայի նախագահի կողմը եւ այլն։ Այս երևույթները հետաքրական բաներ են, զարգացումներ են եւ նաեւ բնականաբար սահմանի բացումը ինքնին, այսինքն սահմանեն անցնելը այդ փարիսիրական օգնության կարևոր կայլ մներ։ Հավանաբար այս բոլորի մեջ նաև ասեմ թրքական գարավարության այս հավոր երաշարժի պերումով այդ զորավոր հոխորդացող դիրքերը քիչ մի ավելի նվազելու վրա են, ինչ որ արիտկուդա բզիկ ճեղք մը գպանա, որպեսի հարաբերությունները թերևս ավելի դակնան եւ քիչ մի ավելի այլ ուղություն առնեն եւ բոլորովին Ադրբեջանի այդ բնտումները եւ հոխորդալի դիրքորոշումները ավելի նվազ երևելի դառնան։ Հիմա ինչ ընթաց կստանա այս ամբողջ շատ չենք իրեր, բայց մեկ բան շատ հստակ է, որ այնքան մեծ են ավերը, այնքան մեծ է, որ Էրդողանը այսօր Միացյալ Նահանգներու ավելի եւ ավելի գարիկ ունի երկիրը վերակառուցելու համար եւ ասել է, որ իր այդ հարաբերությունները Ռուսաստանի հետ կամ Ադրբեջանի հետ բնականաբար պիտի փորձի հավասարակշռել Միացյալ Նահանգներեն իր ստանալիք օգնության, օժանդակության, չմոռանալով, որ Միացյալ Նահանգները այս բոլորի մեջ շատ մեծ թեր ունին այդ գյուլենական շարժումի գոմնագից լալով եւ հետին աշխատանքներ կդարձվին բնականաբար, որպեսի Թուրքիան ետ վերադարձնեն իրենց ձիրին մեջ եւ թույլ չտան, որ ինքնագահ կերպով գործի հագարակ արևմուտքի շահերուն։ Պարոն Չոլակյան,
Սփյուռքում կա հավատ, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարող են կարգավորվել եւ արդյոք Սփյուռքում իրապես փորձում են տարանջատել հայ-թուրքական եւ Հայաստան-Թուրքիա կոչված գործընթացները։ Հավատ կա եւ արդյոք կա խնդիր այս գործընթացում Հայաստանի վարած Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականության հետ։ Ես չի, այսպես Սփյուռքը հիմա միագամ Թիրքորոշում ունենալ չեմ։ Ավանդական Սփյուռքը, ավանդական Սփյուռքը։ Ավանդական Սփյուռքի մեջ, նույնիսկ ավանդական Սփյուռքի մեջ հիմա գա երկգողմանի այդպիսի Թիրքորոշում, այն իմաստով, որ այսօր Արցախի հարցը առաջնագարկ հարց դարձած է, եւ որոշ չափով ցեղասպանության, պաշտպանության խնդիրը միացած է Արցախի ինքնորոշման, Արցախի ժողովրդի ավտանգությունը ապահովելու հարցին։ Գիտնալով, որ հիմա ամեն դեղ այդ հայտարարությունը կա, որ Արցախի մեջ է, որ ցեղասպանություն դեղի պիտի ունենա, եւ ուրեմն որոշ չափով նույնացում մգա այդ պայքարի մեջ։ Եվ նկատմունալով, որ վտանգ այնքան մեծ է, եւ այդ իգաշ սկալի է նույնիսկ ավանդական Սփյուռքի մոտ, որ Ադրբեջան եւ Թուրքիա, Թուրքիո զորակցությամբ այնքան զորավոր Թուրքիայի մեջ, որ գտնա նույնիսկ հարցագում կործել Հայաստանի իշխան տարածքին վրա, եւ ամբողջ միջազգային հանրությունը թադաբարդի, բայց չհանդգնի բաժամիջոցներ բարդատրելու, որպեսի ետ քաշվի, եւ միշտ վտանգը գա, որ Սյունիքի միջոցով ուրեմն այդ միջանցքը բացվի, եւ գամած կամած Հայաստանի սահմանները երթալով սահմանապակտին, ես ամբողջը նաեւ Ռուսաստանի չգամության պատճառով։ Հիմա այս երկրաշարժի պերումով քիչմը իրավիճակը փոխված է, նկանալով, որ Թուրքիո դիրքերը դգարացած են, հա, եւ ուրեմն այդպիսի սեմ Սփյուռքի, նույնիսկ ավանդական Սփյուռքի գողմե այդպիսի դիրքորոշում, որ անչադեն այս եւ այն, խորքի մեջ երկուքն էլ զուգահեռաբար հարաճ տանելու բանն է, միտումը գա, հատկապես Արցախի խնդիրը նկատի ունենալով եւ Հայաստանի ինքնիշխանությունը զարգացնելու, ամրապնդելու առումով։ Հովչոլոքյան, իդեպ անդրադառնալով արդեն ռուսական քաղաքականությանը, արդյոք ֆրանս-ռուսական հարաբերությունների մեջ Հայաստանը առհասարակ որպես գործոն տեղավորվում է թե ոչ, հաշվի առնելով նաեւ Ֆրանսիայի որոշակի ակտիվությունը հարավային Կովկասում, որտեղ շատ էլ խոսում այն մասին, որ Ֆրանսիան Հայաստանի միջոցով ուզում է իր ներկայությունը ապահովել հարավային Կովկասում, խոսում էր նաև այս 100 եվրամիության 100 դիտորդների, առաքելության դիտորդների մեջ ջանդարմների ներգրավման մասին, եւ ռուսները սա շատ ծանր տարան, ասելով թե իբրև Ֆրանսիան արդեն փորձում է ռազմական ներկայություն ապահովել, մինչդեռ մենք գիտենք, որ նրանք զինված ջանդարմներ չեն, շատ դեպքերում նախկին ջանդարմներ են, ոչ թե գործող ջանդարմներ են, եւ արդյոք հարավային Կովկասում Ֆրանսիան կարող է մրցակցություն ունենալ Ռուսաստանի Դաշնության հետ ազդեցության գոտիների տեսանկյունից, ըստ ձեզ։ Այսինքն թեր գանուխ է այդպես մրցակցության մասին խոսելու համար, բայց մեկ բան շատ հստակ է, որ Ֆրանսան այդ հայ-ռուս հոգինոց հանձնախումբը քաղաքացիական մշտատար դիտարկման առաքելությունը, որ հաստատեց, բարեփախտաբար գրծավ Եվրոպան համոզել, եւ այսօր տեսնենք, որ նույնիսկ Գերմանիան, ավելի քան Ֆրանսան, 15 ոստիկաններ կղրգի, ուրեմն նախկին ոստիկաններ կամ ոստիկաններ, որոնք պիտի ներգրավվին այդ խումբի մեջ, առաքելության մեջ, ինչ որ կարևոր ներգայություն մնե, մանավանդ Գերմանիա գողմի այդ հանձնարարությունը եւ Ֆրանսայի կառավարության, հատկապես Մակրոնի ներդրումը այս բոլորի մեջ կարևոր երևույթ է։ Հարց այն է, որ այնքան իրավիճակը լարված է եւ ինչպես եմ
փոփոխվող է այսօր, հա, նկարնալով Ուկրաինայի պատերազմի մեջ այդ հիմնական զարգացումները, եւ արդյոք ինչ կպատահի Գովգասի մեջ եւ հարավային Գովգասի մեջ, այս ամբողջը օրը-օրին նոր զարգացումներու դեղի կուտա, առիթ կուտա, եւ պետք է միշտ պատրաստ լալ թե գոչ ուղղելու եւ բանջներ ներկայացնելու Եվրոպայեն, ինչպես որ Ուկրաինայի նախագահը, այո, եւ միաժամանակ անագնգալներու համ թիմաց պատրաստ լալ, հա, որովհետեւ ինչ որ մինչեւ հիմա ասենք մեզի համար շատ վտանգավոր գտեսնեինք, հիմա կամաց-կամաց կտեսնենք, որ տրագան աստպանալ կան, աստակներ կան, որոնք կգնան իսկապես իրավիճակը փոխել։ Հիմա որոշակիորեն ամփոփելով հասկանալու, թե ինչ ընդհանուր շահեր կարող են Հայաստանը եւ Ֆրանսիան ունենալ, բացի այդ բարեկամական, մշակութային, հասարակական բաներից ի վերջո, Ֆրանսիան եւս նախկին կայսրություն է եւ իր աշխարհակահաղական նպատակները եւ խնդիրներն է լուծում, արդյոք Ֆրանսիայի համար Հայաստանը կարեւոր է այդու նաեւ Թուրքիային հակազդելու կամ Թուրքիայի հետ հարաբերվելու համար։ Ի վերջո, ազնիվ լինենք, որ յուրաքանչյուր փոքր պետություն մեծամասամբ մեծ տերությունների համար միջոց են այս կամ այն տերության հետ սակարկումների, քաղաքական խնդիրներ լուծելու առուծախի համար։ Հայաստանը դիտարկվում է եւ կարեւոր է Ֆրանսիայի համար այդու նաեւ թուրքական ուղղությամբ, թուրքական ուղղությամբ հակազդեցություն ունենալու համար։ Գիտեք, ես ինձ թվում է, որ ամենամեծ աստակը Ֆրանսիայի խաղարգության առաջին հերթին ներքին քաղաքականությունն է, որովհետև Ֆրանսիայի քաղաքը ընդհանրապես Ֆրանսիայի համայնքներու գարուցի մեջ, հասարակության մեջ ամենաներգայանալի, ամենահամարգված բանն է, քաղաքն է, ամենահամայնքն է, ասենք։ Ինչ որ օրինագելի համայնք միշտ գներգայացվի, եւ ներկայանալով իսլամական զարգացումները եւ գարկմը համայնքներու, հատկապես Հյուսիսային Աֆրիկայի նախկին քաղուտ դարձած քաղուտարար, ասենք, գայսութենական բանի մեջ, կազմակերպության մեջ այդ քաղուտներու շարավիղներուս, նոր սերունդներու հագասեսությունը Ֆրանսիայի քաղաքականության իրենց նախկին բելություններու մեջ, այդ փախումը, որ ընդդիմություն կստեղծի, հագարագություն կստեղծի, այդ բոլորի մեջ հայերը ամենահամարգված, ամենաներգայանալի համայնքն են, եւ նաեւ քրիստոնյա համայնքը լալով, նաեւ ուրեմն աչագոմյան քաղաքական ուժերը այսօր Հայաստանի գողքին են, Հայաստանի հայերու գողքին են, եւ գտնկծեն հայերու քրիստոնյա լալը, եւ նաեւ այդ առումով դարբեր խորհրդանշական քայլեր կառնեն, որպեսզի այդ համարգող երևույթը ընդգծվի եւ նաեւ օրինակ դառնա մյուս համայնքներու, հա, որպեսզի իրենք էլ հետևին այդ օրինակին։ Օրինակի համար Շարլ Ազնավուրի մեզարումը եւ հիմա վերջերս Մանուշյանի, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքին թիմատրող մի ղերենացիական հարձակումներու խումբ վարած է, անոր Պանթիոնի մեջ տեղ տալու, Պանթիոնի մեջ ներգրավելու շարժումը, աշխատանքը։ Այս երևույթը կարևոր երևույթ մնե Ֆրանսիայի հասարակության մեջ, քաղաքական, ասեմ, աչագոմյան թիրքերու մեջ, եւ Մակրոնն ալ բնականաբար չի գնար անդեսել այս երևույթը, հա։ Երկրորդ խնդիրը, որ կարծեմ Ֆրանսան կարևոր թերակատարություն ունի, այնալ Եվրոպայի միջոցով որ գնա, եւ Եվրոպային համոզելներ, որ գարենա այդ առաքելությունը, քաղաքացիական առաքելությունը գազմագերբի խորքի մեջ, այդ առաքելության նպատակը հերու չէ Վանդերլեյնի գազի համաձայնությունը, Ադրբեջանի այդ գազի համաձայնակիրը ստորագրելու այդ հեռանգարեն։ Խորքի մեջ ֆրանսացներուն պաշտպանած ինչ է, ասելով, որ Հայաստանի սահմանը պետք է պաշտպանվի, որ եթե չպաշտպանվի Հայաստանի սահմանը, ասել է, որ
Gna Baskastani et pahumner meștecan. Niti Baskastani et pahumner can, se le vor șurceana in baderazma, dar zaștana in baderazma gnalal. E noren, e tait pisi ierevuit măsterzvi, polor ai gazi, e cariuri, baimana kidnere, e vait hoska bidi hankarvi. Ai sing horki meci, mega misin laratsno, ierevuit nerena sung. E vait pisoie vor. Evropan համացայն է, համացայն եղած է, որպեսի քաղաքացիական առաքելություն այդտեղ երթա, որ սա Հայաստանի սահմանը պաշտպանի։ Գիտեք, ոչ մի խոսք չկա այդտեղը Արցախի վերաբերյալ։ Բոլորի համար հստակ է, որ Արցախը մաս կգազմե Ադրբեջանի։ Բայց այդ Քարյուղի պայմանագիրը, այսինքն Քարյուղի աղբյուրները, այդ Քարյուղի հոսքը, գազի հոսքը անխափան ձևով թույլդալու, որ Եվրոպա հասնի, ամեն ինչ պետք է ունենալ, եւ այդտեղ այդ առաքելությունը նաեւ այդ գործառույթը իրականացնի։ Ասել է, թե Եվրամիությունը մի կողմից գնում է Ադրբեջանից գազը, մյուս կողմից ապահում է հայ-ադրբեջանական սահմանի անվտանգությունը, որպեսզի գազը գնա Եվրոպա անխափան։ Անհասկաց։ Էներգետիկ շահեր, ուրիշ ոչինչ։ Հիմնականի մեջ այդ է։ Եվ նաև ռազմավարական շահեր ալգան այդտեղ Ռուսաստանը նեղի տնելու, Ռուսաստանի ազդեցությունը նվազեցնելու, որովհետև եթե իսկապես, այսինքն նաև բանի այդ ինչքսեն սյունիքի ինչքսենք որ մեղրի հարավ այո մեղրի եւ այսին պերսորի միջանցքի փոխարեն սյունիքի միջանցքը դալու այդ արևդուրը խանգարելու երևույթ մենայ որովհետեւ ինչ որ գսեք թուք թրկական շահերը ապահովելու հարցը այդտեղը բնականաբար եվրոպան թեմ է որ այդ նրբանցքը միջանցքը դրվի որովհետեւ եթե միջանցքը դրվի իր աստեցությունը գնվազի եւ թրկականը գզորանա այդտեղ եւ ռուսականն ալ գզորանա ռուսական եւ թրկական շահերը այդտեղը իրար հետ ակուցված են այո ուրեմն ճիշտ է որ նաեւ այդ սահմանային պաշտպանությունը գնվազ ռազմավարական շահը գա այդտեղ ռուսաստանի աստեցությունը նվազեցնելու եւ թուրքիո աստեցությունը նվազեցնելու եւ հիմա այս երկրաշարժը բնականաբար խաղի դվյալները բոլորովին փոխեց, հա, թրկական աստեցությունը նվազեցնելու առումով եւ նաեւ ռուսականին ստիպելու, որ ինք անպատճառ այդ պերսորի միջանցքը ինք ապահովե եւ փանա եւ հավանաբար այդ ուղղությամբ պիտի եկող օրերուն այդպիսի աշխատանք մտարվի, քանի որ այնքան մեծ է ճնշումը բոլորի կողմը եւ արևմուտքի կողմը ազերիներու վրա, բայց խորքի մեջ այստեղ ինձ գիտեի, որ ազերիները բնականաբար գտնային ուղղակի օրեն ենթարկվել այդ հորտորներուն եւ ստիպողության, բայց այստեղ ռուսերն են, որոնք բանալի բան ունին, բանալի ասեցություն ունին այդ միջանցքը բանալու գործի մեջ։ Պարոն Շոլոքյան, անչափ կարևոր դիտարկումներ արեցիք, որոշակի մանրամասնեցիք Ֆրանսիայի քաղաքականությունը, որ վարվում է տարածաշրջանում, կան շատ բաներ ազնիվ եմ ասում, որ հասարակությունը ընկալում է բացառապես հայկական դիտակետից, մինչդեռ Ֆրանսիայից հայացքը բացարձակապես այլ է, եւ այդ հայացքը դուք ներկայացրեցիք մեր հեռուստադիտողներին, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, միացաք մեզ եւս կարևոր կարևոր մեկնաբանություններով կիսվեցիք մեզ հետ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել Փարիզ, Ֆրանսիա, զրուցում էինք նորի առաջ թերթի խմբագիր Ժիրայես Չոլակյանի հետ։